Շնորհակալություն պարոն Նավինյան, այժմ հարցերը։ Հանրային հեռուստաընկերության մեկ լուրեր կայքից Արման Գալոյանը հարցնում է. Ինչ կանխատեսումներ կան կորոնավիրուսի երկրորդ ալիքի հավանականության վերաբերյալ ու որքանով է մեր առողջապահական համակարգը պատրաստ այդ ալիքին։ Հայաստանում կրկնավարակի դեպքեր արդյոք արձանագրվել են և ինչ փուլում են պատվաստանյութի ձեռքբերման բանակցությունները։ Գիտենք, որ Մոդեռնայի արտադրանքն արդեն հաջողություններ է գրանցում։ Կարծում եմ ճիշտ կլինի, որ այդ հարցին պատասխանի նախարար Համեցեքյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ինչպես նշեցի, առողջապահական համակարգի պատրաստվածության աստիճանը մնալու է մոտավորապես այն մակարդակի, որ մենք ունեցել ենք մեր արդեն ունեցած պիկի ժամանակ, և եթե աշնան ավելի հավանաբար ցուրտ սեզոնին մոտ դեպքերի աճ արձանագրենք, ապա նույն տրամաբանությամբ այն հիվանդանոցները, այն բժշկական կենտրոնները, որոնք որ հետ էին ծավալվել իրենց աշխատանքին հիմնական, շատ արագ 1-2 օրվա ընթացքում կարողանալու են կրկին կատարել այն ֆունկցիաները, որ կատարում են հիմա։ Այսինքն, եթե ենթադրենք, որ երկրորդ ալիքը լինելու է մոտավորապես այնպիսին, ինչպիսին առաջին ալիքները, ապա մենք լիովին և մի բան էլ ավելի պատրաստ ենք դրան։ Ինչ վերաբերում է պատվաստանյութի ձեռբերման շուրջ բանակցություններին, ապա դրանք շարունակական են, շարունակվում են երկու հիմնական ուղղություններով, դրանք երկկողմանի բանակցություններն են, հենց նույն հարցի հեղինակի նշած Մոդեռնա ընկերության հետ։ Հաջողությունների դեպ գրանցում է ոչ միայն այդ պատվաստանյութ, այլև մի շարք այլ պատվաստանյութեր, և բանակցությունների հաջողության դեպքում մենք դրա մասին իհարկե կհայտարարենք, նաև բանակցություններ են վարվում բազմակողմանի ֆորմատով, երբ բազմաթիվ երկրներ, 100-ից ավել երկրներ բանակցում են մի քանի արտադրողների հետ հավաքական, այսպես կոչված, գնումներ իրականացնելու շուրջ, դա թույլ է տալու շատ երկրների ապահովել իրենց հասանելիությունը այդ պատվաստանյութի, եթե պատվաստանյութերը վերջնական հաստատում ստանան և գրանցվեն։ Կրկնակի վարակման դեպքերի մասով կարող եմ ասել, որ մենք ունենք արձանագրված մի քանի նման դեպք։ Իհարկե, վերջնական գիտական մակարդակի հետազոտություններ են պետք պարզելու համար, թե ինչով են դրանք պայմանավորված, որտեվ ամեն դեպքում դրանք լայնածավալ և մեծամասշտաբ չեն, և ամենայն հավանականությամբ պայմանավորված են կոնկրետ անձանց առողջական առանձնահատկություններով, միգուցե շատ բջջային մակարդակի առանձնահատկություններով։ Նման արձանագրումներ եղել էին նաև աշխարհի տարբեր երկրներում, դա իհարկե մեզ ևս մեկ առիթ է տալիս մտածելու, որ հիվանդանալ, լավանալը դեռ չի նշանակում, որ մենք չպետք է պահպանենք կանոնները, բայց միևնույն ժամանակ դեռ այնպիսի անհանգստանալու առիթ չէ, որ բոլոր հիվանդացած վարակվածները անպայմանորեն կարճ ժամանակում նորից վարակվելու են այդ հիվանդությամբ։ Շնորհակալություն։ Ես առողջապահական հզորությունների առումով հավելեմ, որ ըստ էության, եթե չեմ սխալվում, Շաբաթի Ծերեբունի հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունքը բացվեց, որը ըստ էության հիմա չի օգտագործվի, կամ համենայն դեպս դա մի հզորություն էր, որ սրանից առաջ չկար, բացի այս Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում էլի շատ մեծ վերակենդանացման բաժանմունք է ծավալվում, և հույս ունենք, որ այդ ձևավորված նոր կարողությունները համենայն դեպս կորոնավիրուսի համար չեն օգտագործվի, և էլի ասում եմ, իմ գնահատականն այն է, որ մենք ունենք հնարավորություն փակել այս ճգնաժամի էջը, և այս ճգնաժամի էջը փակելու համար էլի կախված է մեզնից յուրաքանչյուրի անհատական վարքագծից։ Այո, առողջապահության ըստ էության մենք կարող ենք ասել, որ ճգնաժամի ողջ ընթացքում առողջապահական համակարգը ըստ էության պատրաստ է եղել, և երբ որ պատրաստ չի եղել, շատ արագ պատրաստվել է։ Գործնականում մենք ոչ մի քաղաքացու առանց բժշկական օգնության չենք թողել։ Այստեղ պրոբլեմը այն է, որ այս հիվանդությունը որոշակի պարտադիր մահացության տոկոս ունի ամբողջ աշխարհում, ամենազարգացած, և եթե մենք նույնիսկ, այսինքն մենք ոչ մի քաղաքացու առանց բուժ սպասարկման չենք թողի, բայց անխուսափելիորեն որոշակի տոկոս մահացություն է արձանագրվում, և մեր թիվ մեկ մտահոգությունը այն է, որ մենք այս գլխից է գիտենք, որ ինչ-որ թվով մարդկանց չենք կարողանալու փրկել,
Եվ դրա համար ասում ենք կրեք դիմակ, փրկեք կյանքեր։ Առաջին AM լրատվական կայքից Արտակ Եղիազարյան